Mohammed Sikbanullah Chapit. Շնորհակալեմ. Ազգային ժողովի հարգելի նախագահություն, հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, սիրելի աշակերտներ, սիրելի ժողովուրդ, նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել 2021 թվականի բյուջեի կատարման հաշվետվության շահագրգիռ քննարկումների համար։ Բյուջեն երկրի առանցքային փաստաթղթերից է և նրա թե քաղաքական, թե տնտեսական, թե ֆինանսական հատկանիշները նախորդ 5 տարի ամիսների ընթացքում հրապարակային քննարկելու բազմաթիվ առիթներ են ունեցել։ Այդ քննարկումներում առանձնակի տեղ է զբաղեցրել Արցախը և 2021 թվականի ընթացքում Հայաստանի կառավարության կողմից Արցախին հատկացված ֆինանսական աջակցությունը։ Այս համատեքստում պիտի նորից ընդգծեմ, որ 2021 թվականի ողջ ընթացքում ծայրահեղ ընդդիմությունը երկու հիմնական թեզեր զարգացնում։ Առաջինը, որ կառավարությունը միայնակ է թողել Արցախին, և երկրորդը, նրանք պահանջում էին որդեգրել Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում բանաձևը, փորձելով հիմնավորել, որ հենց սա է եղել իրենց իշխանավարության տարիներին իրենց կողմից իրականացվող քաղաքականությունը, և եթե այսօրվա իշխանությունը սա չի որդեգրում, ուրեմն դավաճանություն է գործում Արցախի հարցում։ Հիշեցնեմ, որ այսօր ծայրահեղ ընդդիմության դիրքում գտնվում են մարդիկ, ովքեր 1998-ից մինչև 2018 թվականը, այսինքն 20 տարի եղել են իշխանության ղեկին, և նրանք են զարգացնում վերոնշյալ թեզերը։ Այսօր ցանկանում եմ որոշ մեկնաբանություններ անել թե առաջին և թե երկրորդ պնդման վերաբերյալ։ Առաջին թեզը, կարծում եմ, հերքվում է հենց միայն բյուջետային ցուցանիշներով, որոնց մասին խոսել ենք մի քանի անգամ։ 2021-2022 թվականներին Արցախի բյուջեն հասել է աննախադեպ մեծության, և Հայաստանի կառավարության բյուջետային աջակցությունը Արցախին հասել է աննախադեպ մեծության։ Որպեսզի պատկերը պարզ լինի, ասեմ, որ 2019 թվականին Արցախի բյուջեն կազմել է 117.9 միլիարդ դրամ, որն ամենաբարձրն է եղել միջպատերազմական ողջ շրջանում, այսինքն 90-ականներից սկսած։ Այս գումարից 57.8 միլիարդ դրամը Հայաստանի կառավարությունն է վճարել։ 2021 թվականին արդեն Արցախի բյուջեն եկամտային մասը եղել է 174 միլիարդ դրամ, որից 128 միլիարդ դրամը Հայաստանի Հանրապետության վճարած գումարն է։ Այսինքն, հետպատերազմական շրջանում Արցախի բյուջեն պատմական ամենաբարձրն է եղել, Արցախը երբեք ավելի մեծ բյուջե չի ունեցել, և Հայաստանի Հանրապետությունը երբեք ավելի մեծ ծավալով Արցախին աջակցություն չի ցուցաբերել։ Այսինքն, Հայաստանի Հանրապետության աջակցությունը Արցախին 2021 թվականին աճել է 122%-ով 19 թվականի համեմատ, կամ 70 միլիարդ դրամով, իսկ Արցախի բյուջեն ընդհանուր առմամբ աճել է 48%-ով կամ 45 միլիարդ դրամով։ 2021 թվականի Արցախի բյուջեի 73%-ը վճարել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, և 2021 թվականին կառավարության աջակցություն, այսինքն Հայաստանի կառավարության աջակցություն Արցախի բյուջեին ավելին է եղել, քան 2019 թվականի Արցախի ամբողջ բյուջեն։ Այսինքն 21 թվականին միայն Հայաստանի աջակցության մասը Արցախին եղել է ավելի շատ, քան 2019 թվականին Արցախի ամբողջ բյուջեն միասին վերցրած։ 2020 թվականի դեկտեմբերից մինչև 2021 թվականի ավարտը, հիշեցնեմ, 136 միլիարդ դրամի ծրագիր ենք իրականացրել Արցախում։ Այդ ժամանակահատվածում հենց Հայաստանի բյուջեից հատկացված միջոցներով են վճարվել Արցախի բոլոր բյուջետային հիմնարկների, բոլոր աշխատողների, բոլոր աշխատավարձերը։
բոլոր կենսաթոշակները եւ նպաստները, հատուցվել առողջապահական եւ կրթական համակարգի ծախսերը։ 2020 թվականի նոյեմբերից սկսած եւ 2021 թվականի ողջ ընթացքում արցախցիների բոլոր կոմունալ ծախսերը նույնպես հատուցվել են Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի հաշվին։ 2022 թվականին արդեն Արցախին Հայաստանի կառավարության միայն բյուջետային աջակցությունը կազմում է 160 միլիարդ դրամ։ Այսինքն 2022 թվականին 2021 թվականի համեմատությամբ Հայաստանի կառավարության կողմից Արցախին տրամադրվող գումարն աճել է 32 միլիարդ դրամով, 2019 թվականի համեմատ 102 միլիարդ դրամով։ Այս միջոցներով Արցախում կենսաթոշակների ու նպաստների շուրջ 20%-անոց բարձրացում է տեղի ունեցել։ Տեղի է ունենում լայնածավալ բնակարանային շինարարություն։ Հարգելի գործընկերներ, այս ամենը մենք առանձնապես չենք էլ թմբկահարել եւ կարծում եմ ճիշտ ենք արել, որովհետեւ դա մեր աշխատանքն է եւ Հայաստանի կառավարությունը եղել է, կա եւ կլինի Արցախի կողքին, ինչքան էլ տարբեր շրջանակներ չնկատենք դա կամ էլ փորձեն Հայաստանի եւ Արցախի միջև հակասություններ սերմանել։ Այս նպատակի նկատի ունեմ Արցախ-Հայաստան հակասություններ սերմանելու համար արմատական ընդդիմությունը, որն ինչպես ասացի 1998-ից 2018 թվականը եղել է իշխանության ղեկին եւ Լեռնային Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացի պատասխանատուն հանդիսացել, փորձում է ներկայացնել, թե իրենց իշխանության տարիներին իրենք առաջնորդվել են Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում կարգախոսով ու ռազմավարությամբ։ Եվ քանի որ այս իմաստով մեր արմատական ընդդիմադիրները հատել են բոլոր հնարավոր սահմանները, ստիպված եմ հիասթափեցնող լուր հայտնել, այդ պնդումները կատարյալ սուտ են, որովհետև բանակցային գործընթացի ողջ պատմության ընթացքում թե Ռոբերտ Քոչարյանը եւ թե Սերժ Սարգսյանը եւ այդպիսով նաեւ նրանց քաղաքական արբանյակ դաշնակցությունը Արցախը ճանաչել են որպես Ադրբեջանի մաս եւ կամ չեն առաջնորդվել Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում սկզբունքով։ Կրկնում եմ, բանակցային գործընթացի ողջ պատմության ընթացքում թե Ռոբերտ Քոչարյանը եւ թե Սերժ Սարգսյանը, այսպիսով նաեւ նրանց քաղաքական արբանյակ դաշնակցությունը Արցախը ճանաչել են որպես Ադրբեջանի մաս եւ կամ չեն առաջնորդվել Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում սկզբունքով։ Բնականաբար նման պատասխանատու հայտարարությունը պետք է հիմնավորված լինի կոնկրետ ապացույցներով, եւ ես հիմա պատրաստվում եմ դրանք ներկայացնել։ 1998 թվականի նոյեմբերի 25-ին Հայաստանի այն ժամանակվա իշխանությունը Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ համաձայնվել է որպես բանակցությունների հիմք ընդունել համանախագահների կողմից ներկայացված այսպես կոչված ընդհանուր պետություն առաջարկը, որում ասվում է, մեջբերում է Լեռնային Ղարաբաղը հանրապետական ձևի պետական եւ տարածքային կազմավորում է եւ Ադրբեջանի հետ միասին կազմավորում է ընդհանուր պետություն նրա միջազգայինորեն ճանաչված սահմաններում, մեջբերման ավարտը։ Երկրորդ մեջբերումը ընդհանուր պետություն փաթեթից։ Լեռնային Ղարաբաղի քաղաքացիները որպես անձը հաստատող վկայական կունենան Ադրբեջանի անձնագիր Լեռնային Ղարաբաղ հատուկ նշումով, մեջբերման ավարտ։ Այս մասին բնականաբար իմացել են Ռոբերտ Քոչարյանը եւ թե Սերժ Սարգսյանը եւ թե դաշնակցությունը։ Տարօրինակ է, թե ինչու համանախագահության այս առաջարկին նրանք չեն արձագանքել, թե Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Ընդհակառակը, վերհիշատակված տարբերակը հիմք ընդունելով, նրանք ոչ միայն չեն բացառել, որ Արցախը կարող է լինել Ադրբեջանի կազմում, այլև համաձայնել են բանակցային փաթեթի առանցքային տրամաբանությանը, որ Արցախը պիտի լինի Ադրբեջանի կազմում, Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակում։ Ավելին, նրանք այս քայլով արհամարել են 1991 թվականի սեպտեմբերի 2-ին Արցախի ընդունած անկախության հռչակագիրը եւ 1991 թվականի դեկտեմբերի 10-ի անկախության հանրաքվեն եւ նրա արդյունքները։
Ընդհանուր պետություն բանակցային փաթեթին հաջորդել է այսպես կոչված տարածքների փոխանակման փաթեթը, որի մասին նույնպես մի քանի անգամ խոսելու առիթ ունեցել եմ։ Բայց այսօր էլ ուզում եմ ընդգծել, որ այդ բանակցային փաթեթով Հայաստանի այն ժամանակվա կառավարիչները Արցախը ճանաչել են որպես Ադրբեջանի մաս։ Ինչու? Որովհետև նշված փաթեթի իմաստն այն էր, որ Հայաստանը Ադրբեջանին է հանձնում Մեղրիի շրջանը և փոխարենը ստանում Լեռնային Ղարաբաղը։ Այսինքն, եթե Հայաստանը պիտի իր ինքնիշխան տարածքի մի մասը հանձներ Ադրբեջանին Ղարաբաղը ստանալու համար, նշանակում է Ղարաբաղը ճանաչում է որպես Ադրբեջանի տարածք։ Այստեղ լրացուցիչ մեկնաբանությունների կարիք նույնիսկ կարծում եմ չկա։ Մանավանդ, որ խնդրող առարկա նախագծում հենց ուղիղ էլ գրված է, որ Հայաստանը Մեղրիի շրջանն է տալիս, Ադրբեջանը Լաչիի շրջանը, Շուշին և Լեռնային Ղարաբաղը։ Ուշադրություն դարձնեք, Ադրբեջանն է Լեռնային Ղարաբաղը Հայաստանին տվողը, նշանակում է, որ Քոչարյանն ընդունել է, թե Ղարաբաղը Ադրբեջանինն է Շուշի և Լաչինի հետ միասին, ինչպես Մեղրին է Հայաստանինը, որն իր հերթին այն տալիս է Ադրբեջանին Լեռնային Ղարաբաղը ստանալու համար։ Այսինքն, բանակցային վերը նշված երկու հանրահայտ կոնցեպտների քննարկումով մենք տեսնում ենք, որ Ռոբերտ Քոչարյան Սերժ Սարգսյան դաշնակցություն եռյակը իր իշխանավարության տարիներին մի դեպքում ընդունել է, որ Արցախը կարող է լինել Ադրբեջանի կազմում, իսկ երկրորդ պարագայում ընդունել է, թե Արցախը Ադրբեջանի կազմում է։ Այս իրողությունները ավելի են ամրապնդվել մադրիդյան սկզբունքների քննարկման ժամանակաշրջանում։ Այդ սկզբունքները, հիշեցնեմ, ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության կողմից պաշտոնապես Հայաստանի և Ադրբեջանին են ներկայացվել 2007 թվականին Մադրիդում, և հայկական կողմը համաձայնել է դրանք ընդունել որպես բանակցությունների հիմք։ Երբ դա տեղի ունեցավ, Ռոբերտ Քոչարյանը երկիրն էր ղեկավարում, Սերժ Սարգսյանը վարչապետ էր, դաշնակցությունն էլ կառավարության մաս էր ու իշխող թիմի անդամ ու հենարան։ Նկատի ունեմ, ինչպես բանակցային ողջ նախորդ ընթացքում, այդպես էլ մադրիդյան սկզբունքների ընդունման ժամանակ նրանք համատեղ պատասխանատվություն էին կրում։ Եվ ահա, արձանագրենք, որ մադրիդյան սկզբունքները որպես բանակցությունների հիմք ընդունելով, Հայաստանի այն ժամանակվա ղեկավարները Ղարաբաղն ընդունել են որպես Ադրբեջանի մաս և բացառել են Ղարաբաղի Ադրբեջանի կազմից դուրս լինելու որևէ գործնական հնարավորություն։ Ինչպես է հիմնավորվում իմ ասածը։ Ինչպես հայտնի է, մադրիդյան սկզբունքներով սահմանվում էր, որ Լեռնային Ղարաբաղի ապագա կարգավիճակը պիտի որոշվի կողմերի, այսինքն Հայաստանի և Ադրբեջանի միջև համաձայնեցված ժամկետներում տեղի ունենալիք հարաքվեի միջոցով։ Առաջին հարցը, որ ծագում է, հետևյալն է. Այդ դեպքում ուր մնաց 1991 թվականի դեկտեմբերի 10-ին Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած անկախության հանրաքվեն։ Եթե դու ասում ես, որ Արցախի կարգավիճակը պետք է որոշվի ապագայում տեղի ունենալիք հանրաքվեով, փաստորեն հայտարարում ես, որ անցյալում, այսինքն 1991 թվականի դեկտեմբերի 10-ին տեղի ունեցած հանրաքվեն կարգավիճակի առումով որոշիչ չի եղել։ Եթե որոշիչ է եղել, ինչու ես ասում, թե կարգավիճակը պիտի որոշվի ապագայում տեղի ունենալիք հանրաքվեով։ Իսկ եթե ասում ես, թե նախկինում տեղի ունեցած հանրաքվեն Արցախի կարգավիճակի հարցով որոշիչ չի եղել, փլուզում ես Լեռնային Ղարաբաղի հարցի վերաբերյալ հայկական ամբողջ խոսույթն ու բանաձևը, որովհետև հայկական կողմի ամբողջ ասելիքը եղել է այն, որ Լեռնային Ղարաբաղը երբեք չի եղել անկախ Ադրբեջանի կազմում և միանգամայն օրինական եղանակով այն է հանրաքվեով դուրս է եկել խորհրդային Ադրբեջանի կազմից։ Սա եղել է հայկական խոսույթը 1991 թվականից ի վեր և ահա 2000-ականների կեսին մադրիդյան սկզբունքները և մադրիդյանի ձևակերպումներ ընդունելով Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան դաշնակցություն եռյակը փաստորեն Լեռնային Ղարաբաղը վերադարձրել են Ադրբեջանի կազմ, որովհետև ասել, որ 1991 թվականի դեկտեմբերի 10-ին տեղի ունեցած հանրաքվեն
Արցախի կարգավիճակը չի որոշել, այսինքն Լեռնային Ղարաբաղը այդ հանրակրվեով անկախություն չի ստացել, կարգավիճակ չի ստացել եւ այդ կարգավիճակը որոշվելու է ապագայում տեղի ունենալիք հանրակրվեով։ Ավելին, Մադրիդյան սկզբունքներով բացառվել է Լեռնային Ղարաբաղի չլինելը Ադրբեջանի կազմում։ Ինչու, որովհետև այդ սկզբունքներով Ադրբեջանը վետոյի իրավունք է ստացել Լեռնային Ղարաբաղի ապագա կարգավիճակի որոշման հարցում, այսինքն ուներ հնարավորություն իր համար ոչ ցանկալի որևէ կարգավիճակի ամրագրում թույլ չտալու համար, եւ դա կարելի է ցույց տալ կոնկրետ օրինակով։ Մադրիդյան փաթեթներով նախատեսվում էր, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի որոշման հանրակրվեն պետք է տեղի ունենար կողմերի միջև համաձայնեցված ժամկետներում։ Ադրբեջանն ասում էր, որ հանրակրվե պետք է տեղի ունենա ոչ շան շուտ քան 50 տարի անց։ Հայաստանն ասում էր, թե համաձայն չի Ադրբեջանի դիրքորոշումների հետ, հանրակրվեն պետք է տեղի ունենա 5 տարի անց։ Ադրբեջանն ասում է, որ համաձայն չէ Հայաստանի դիրքորոշման հետ։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ հանրակրվեն տեղի չեր ունենա ոչ 5 տարի անց, ոչ էլ 50 տարի անց, այսինքն Լեռնային Ղարաբաղը երբեք չեր ունենա վերջնական կարգավիճակ։ Լեռնային Ղարաբաղը երբեք չեր ունենա նաև միջանկյալ կարգավիճակ, որովհետև միջանկյալ կարգավիճակ կարող է ստանալ միայն Ադրբեջանի համաձայնությամբ։ Իսկ Ադրբեջանը չէր համաձայնվում Լեռնային Ղարաբաղի այնպիսի միջանկյալ կարգավիճակի, որը հետագայում Ղարաբաղին կտար հնարավորություն լինել ոչ Ադրբեջանի կազմում։ Նաև պիտի ընդգծեմ, որ Մադրիդյան սկզբունքները երբեք չեն բացառել Լեռնային Ղարաբաղի ընդգրկումը կամ հաստատումը Ադրբեջանի կազմում, որ բառը ուզում եք ըստ ճաշակի ընտրեք։ Գիտեք, որ հայկական կողմը միշտ հպարտությամբ է ընդգծել, որ բանակցություններում քննարկվում է, որ հնարավոր հանրակրվեի դրվող հարցերը չեն կարող ունենալ ձևակերպման ոչ մի սահմանափակում և կարող են ենթադրել Լեռնային Ղարաբաղի ցանկացած կարգավիճակ։ Սա ինքնին նշանակում է, որ հանրակրվեի դրվող հարցը կարող է ենթադրել նաև Լեռնային Ղարաբաղի կարգավիճակ Ադրբեջանի կազմում, որովհետև եթե ոչ կարգավիճակի, ոչ հարցի սահմանափակում չկա, հարցը կարող է լինել, համաձայն եք արդյոք, որ Լեռնային Ղարաբաղը լինի վարչական շրջան Ադրբեջանի կազմում։ Սրան կարող է լինել հակափաստ արդ, որ Լեռնային Ղարաբաղը նման հանրակրվեին այո չեր քվեարկի։ Իսկ ինչու եք վստահ, ինչպիսին էր լինելու Լեռնային Ղարաբաղը, եթե տեղի ունենար այն, ինչ նախատեսված էր բանակցային տրամաբանությամբ։ Լեռնային Ղարաբաղի ադրբեջանցիները վերադառնում են Ադրբեջան, իսկ հանրակրվեն տեղի է ունենում 50 կամ 60 տարի անց, ինչպիսին էր լինելու Լեռնային Ղարաբաղի ժողովրդագրական վիճակը։ Եվ այստեղ կրկին տեղին է հակափաստ արկը, որ մենք չենք համաձայնվի 50 տարի անց կայանալիք հանրակրվեին։ Ինչպես արդեն վերնշեցի, շատ լավ, Ադրբեջանն էլ չէր համաձայնվի 5 տարի հետո տեղի ունենալիք հանրակրվեին, ինչը կնշանակեր, որ ոչ 5 տարի անց, ոչ էլ 50 տարի անց հանրակրվե տեղի չի ունենալ։ Ամփոփելով, ընդգծեմ, որ իմ ժառանգած, մեր ժառանգած բանակցային տրամաբանության համաձայն, առանց Ադրբեջանի համաձայնության Լեռնային Ղարաբաղը չէր կարող Ադրբեջանի կազմից դուրս կարգավիճակ ստանալ, ներառյալ միջանկյալը, եւ հենց սրանում է եղել տարածքային ամբողջականության եւ ազգերի ինքնորոշման սկզբունքների համադրման տրամաբանությունը։ Որովհետեւ եթե դու ուզում ես ազգերի ինքնորոշման սկզբունքի իրացմամբ անկախություն ստանալ տարածքային ամբողջականության սկզբունքը չխախտելով, ինչը դրված է Մադրիդյան սկզբունքների հիմքում, դրա միակ ճանապարհն այն է, որ տարածքային ամբողջականության սուբյեկտը համաձայնվի քո անկախության հետ։ Սա է եղել ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության դիրքորոշումը, ինչի վերաբերյալ նրանք ինձ ասել են անձամբ, և ինչը երևում է բանակցային գործընթացի ողջ պատմությունից, որից բխում է, թե Լեռնային Ղարաբաղը հանրակրվե անելու համար պիտի ստանար Ադրբեջանի թույլտվությունը։ Եթե Լեռնային Ղարաբաղը չեք ճանաչել Ադրբեջանի մաս, ինչու եք նրա թույլտվությունը հայցում հանրակրվե անելու համար, այն էլ 1991 թվականի հանրակրվեն
չեղալ անելու գնով։ Ընդ որում, Սերժ Սարգսյանի թողած բանակցային ժառանգության մեջ չի նշվում, թե Լեռնային Ղարաբաղում հարակվեն, Լեռնային Ղարաբաղում է տեղի ունենալու։ Սրա մասին էլ եմ մի քանի անգամ խոսել։ Ասվում է, որ Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչությունը մասնակցելու է հարակվեին։ Ավելի կոնկրետ ասվում է, համաժողովրդական հարակվե, որին մասնակցելու է Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչությունը։ Այսինքն Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչությունը նույն ինքը համաժողովրդականը չէ։ Այսինքն Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչությունը համաժողովրդականի կազմում է։ Ընդ որում, Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչություն ասելով նկատի է առնվում բանակցային տրամաբանությամբ, լղի իմ նախկին հայեր ու ադրբեջանցիներ միասին վերցրած։ Ուզում եմ անդրադառնալ նաև այն փաստին, որ այսօր շատերը մեզ քննադատում են այն բանի համար, որ մենք անընդունելի չենք համարում Ադրբեջանի և Հայաստանի փոխադարձաբար տարածքային ամբողջականության ճանաչման սկզբունքը։ Բայց մեզ դրա համար քննադատողները մոռացել են, որ Հայաստանը Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ինչպես բազմիսս ասել եմ, ճանաչել է դեռևս 1992 թվականին անկախ պետությունների համագործակցություն ստեղծելու մասին համաձայնագրով, որը Հայաստանի Գերագույն Խորհրդում վավերացվել է 1992 թվականին։ Այդ ժամանակ, ի դեպ, թե Ռոբերտ Քոչարյանը և թե Սերժ Սարգսյանը եղել են Հայաստանի Գերագույն Խորհրդի պատգամավոր։ Հաջորդը, արմատական ընդդիմությունը Ադրբեջանի տարածքային սկզբունքը ճանաչել է նաև Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման համատեքստում։ Նախ ընդհանուր պետություն առաջարկը որպես բանակցությունների հիմք ընդունելով, տարածքների փոխանակման հայեցակարգով, այնպես ինչպես նկարագրեցի վերը, և Մադրիդյան փաթեթով Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման սկզբունքների շարքում ընդունելով նաև տարածքային ամբողջականությունը։ Սրանք բոլորը Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի և դաշնակցության ընդունած սկզբունքներն են։ Հայաստանի Հանրապետությունը Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչել է նաև 2010 թվականին ընդունված Հայաստանի Հանրապետության վարչատարածքային բաժանման մասին օրենքով, երբ արձանագրել է, որ Սոտք Մեղրի հատվածի հայաստանյան բնակավայրերը դեպի հյուսիս արևելք և դեպի արևելք սահմանակցում են Ադրբեջանի և ոչ թե Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հետ։ Մինչդեռ Լեռնային Ղարաբաղի սահմանադրությամբ բոլոր այդ տարածքները համարվել են Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն։ Բայց օրենքի ընդունման պահին խորհրդանական մեծամասնություն կազմած ՀՀԿ-ն և դաշնակցությունը արհամարել են Լեռնային Ղարաբաղի սահմանադրությունը և այն, ինչ այդ սահմանադրությամբ համարվում էր Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, նրանք ճանաչել են որպես ադրբեջանական հանրապետություն։ Սա է, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, այդ մարդկանց 20 տարի վարած բանակցությունների բովանդակությունը ու ժառանգությունը, և ահա այսպիսի բանակցային ժառանգությունն է պատերազմի հիմքեր ու պատերազմական կոնտեքստ ստեղծել և պատերազմի պատճառ դարձել։ Բա եթե մենք ենք պատերազմի պատճառը, ինչու էր Սերժ Սարգսյանը 2018 թվականի ապրիլի 17-ին, կրկնում եմ արդեն չգիտեմ որ երրորդ անգամ, այս ամբիոնից հայտարարում, մեջբերում եմ, այս առումով մենք դաս առաջին պետք է համարենք այն, որ այլևս գոնե շատ տևական ժամանակ, երբեք մենք չպետք է հույս փայփայենք, որ Ադրբեջանի ղեկավարությունը թողնելու է իր ուխտադրուշ մոտեցումները, թողնելու է իր ցանկությունը ուժով լուծելու Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը, մեջբերման ավարտ։ Եթե մենք ենք բանակցությունները փակուղի մտցրել, ինչու էր այդ նույն Սերժ Սարգսյանը այդ նույն օրը, այդ նույն ամբիոնից հայտարարում, կրկին մեջբերում եմ, բանակցային գործընթացը լավատեսություն չի ներշնչում, բայց ավելի հստակ ասած, այդ բանակցային գործընթացը ուղղակի կանգնած է։ Կանգնած է, որովհետև այդ բանակցությունների արդյունքից Ադրբեջանի ղեկավարության ակնկալիքները անիրատեսական են, անընդունելի մեզ համար, մեջբերման ավարտ։ Մինչդեռ, հարգելի գործընկերներ, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան զույգը պետք է շատ հստակ պատասխան տա,
Այդ ինչպես եղավ, որ Ադրբեջանը անիրատեսական եւ անընդունելի պահանջներ ներկայացնելու հնարավորություն ստացավ բանակցային գործընթացում, ի հեճուկս այն բանի, որ նրանք, այսինքն Հայաստանի իշխանությունները նախկին, երկար տարիներ համոզում էին, թե բանակցությունները նորմալ են ընթանում եւ մենք շարժվում ենք դեպի մեր նպատակների իրագործում։ Իրականում, սակայն, վերը նկարագրված բանակցային իրական բովանդակությունը բոլորովին այլ բանի մասին է վկայում։ Վկայում է այն մասին, որ նրանք արտաքին աշխարհի հետ հարաբերություններում իրենց իշխանությունը պաշտպանել են Արցախը ընդունելով Ադրբեջանի կազմում, կազմականդելով Ղարաբաղի հարցի հայկական հայեցակարգը, ինչի ամենագործնական արտահայտությունը դարձավ 1998 թվականին Լեռնային Ղարաբաղը բանակցային գործընթացից դուրս թողնելը, իսկ ներսում կեղծ եւ ականջահաճոյ ճռոմաբանություն են կիրառել ոչ թե Արցախի շահերը, այլ սեփական իշխանությունը պաշտպանելու նպատակով, որովհետեւ հանուն Արցախի հայ ժողովուրդը շատ զոհողությունների է պատրաստ եղել, հանդուրժել է շատ բաներ, միայն թե Արցախի հարցը հասնի իր լրումին։ 2018 թվականի հեղափոխության խորքային պատճառներից մեկը սա էր թերևս, երբ 2016 թվականի ապրիլյան պատերազմից 2016-18 թվականներին Լեռնային Ղարաբաղի հարցով Սերժ Սարգսյանի արած մի շարք հայտարարություններից հետո մարդիկ հասկացան, որ խաբված են նաև այս հարցում։ Թերևս 2016 թվականի ապրիլյան պատերազմից հետո մարդիկ վերջնականապես հասկացան, որ իրենց 25-ամյա զողությունները հայոց բանակի և պետականության հզորացմանը չեն ծառայել, այլ մի շարք ձեզ հայտնի մարդկանց հարստացմանը և ոսկեզոծ կյանքին։ Մարդիկ հասկացան, որ իրենց զողությունները ոչ թե պետություն և բանակ են դարձել, այլ եվրոպական ու ամերիկյան անշարժ գույք, օֆշորներում ծվարած արտարժութային հաշիվներ։ Այսօր շատերն են զարմացած, թե 2020 թվականի աղետալի պատերազմից հետո մենք, այսինքն քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, ինչպես եւ ինչու կարող էր հաղթել ընտրություններում։ Իսկ պատճառը մեկն է. Մարդիկ տեսել են, եւ դա եղել է իրենց աչքի առաջ, որ թե պատերազմից առաջ, թե պատերազմի ընթացքում, եւ թե պատերազմից հետո մենք Ղարաբաղի հարցի հայկական բովանդակությունը փրկելու հուսահատ կռիվ ենք տվել և մեր վրա ենք վերցրել պարտության պատասխանատվությունը։ Ու չնայած մեր վրա ենք վերցրել պարտության պատասխանատվությունը, արդարամիտ հայ ժողովուրդը, եթե ոչ տեղեկատվությամբ, առնվազն զգացողությամբ հասկացել է, որ այդ պարտությունը մեկ կամ երկու տարում չի ծնվել, այլ 25 երկար ուձիկ տարիների ընթացքում։ Մարդիկ հասկացել են, որ պարտության զանգը 2020 թվականի նոյեմբերի 9-ին չի հնչել, այլ 2016-ի ապրիլին, երբ հայկական կողմը անառիկ համարվող բարձունք կորցրեց և անառիկ համարվող տարածքներ։ Դրանից առաջ ուղղաթիռ էր կորցրել, զոհերի հանգեցրած դիվերսիոն գործողություններ էին տեղի ունեցել, 2013-15 թվականներին հրադադարի ռեժիմի ավելի քան 80,000 խախտում է եղել հայ-ադրբեջանական շրջման գծում, 80,000 խախտում, և նրանք սա անվանում են խաղաղություն։ 1994-2018 թվականներին հազարավոր զինվորներ են զոհվել տարբեր պայմաններում, և նրանք սա անվանում են խաղաղություն, թե իբր խաղաղություն են ապահովել Հայաստանի ու Արցախի համար։ Եթե նույնիսկ 1998-2018 թվականների ստատուս քվոն խաղաղություն համարենք, այդ խաղաղությունը նրանք չեն ապահովել, այլ աշխարհքաղաքական իրադրությունը։ Իսկ 2011-14 թվականներին Սիրիայից մինչև Ուկրաինա տեղի ունեցած աշխարհքաղաքական զարգացումները անխուսափելի դարձրին պայթյունը, փլուզումը։ Բայց սա հետագայի և թերևս պատմության քննության նյութ է, որովհետև տեսանելի ապագայում տեղի ունեցածի մասին հնարավոր չի լինի բաց և շիտակ արտահայտվել։ Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, այս ամենը, սակայն, չեմ ասում անցյալի մասին խոսելու համար, այս խոսակցությունը իրականում ապագայի մասին է։ Մենք, այսինքն քաղաքական մեծամասնությունը և նրա ձևավորած կառավարությունը, դրսում և ներսում կեղծիքներով մեր իշխանությունը պաշտպանելու խնդիր չունենք։
Որովհետև մենք մեր իշխանությունը ստացել ենք մեր ժողովրդից եւ պարտավոր ենք ժողովրդի հետ խոսել ճշմարտության լեզվով։ Եվ մենք խոսել ենք, խոսում ենք եւ շարունակելու ենք խոսել ճշմարտության լեզվով։ Իսկ ճշմարտության լեզուն պահելու համար հարկավոր է անհրաժեշտ է որ կառավարությունը խուսափի բանակցային բովանդակության եւ հանրության հետ հաղորդակցության բովանդակության միջև անհաղթահարելի ճեղքեր առաջացնելու քաղաքականությունից։ Եվ ինչալոց իմ ելույթի քննադատության առանցքային թիրախը հենց սա է, երբ որ իրական եւ հետեւողական եւ գիտակցաբար ճեղք է առաջացրվել բանակցային բովանդակության եւ հանրային հանրությանը հետ այդ բանակցային բովանդակությունը կիսելու առումով։ Իրականությունը, իրողությունները, որքան էլ դժվար ընկալելի լինեն, պետք է հասանելի դառնան հանրությանը։ Այս է պատճառը, որ հանրայնացնում եմ նախորդ շրջանի ողջ բանակցային բովանդակությունը, որ բոլորին պարզ եւ հասկանալի լինի այն դաշտը, որում մենք գործել ենք եւ որում շարունակում ենք գործել։ Որում մենք գործել ենք եւ որում մենք շարունակում ենք գործել։ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման առնչությամբ պիտի արձանագրեմ, որ վերը նշված փաստերն ու փաստարկները մեզ պիտի բերեն որոշակի հետևությունների։ Ինչ հետևություն ենք մենք արել, այս մասին հայտարարել եմ դեռևս ապրիլին տեղի ունեցած խորհրդանական քննարկումներում, ասելով, որ եթե նախկինում Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման հայկական հայեցակարգի հիմքում դնում էին Ղարաբաղի կարգավիճակը, դրանից բխեցնելով անվտանգության երաշխիքներն ու իրավունքները, այժմ հիմքում դնում ենք անվտանգության երաշխիքներն ու իրավունքները, դրանցից բխեցնելով կարգավիճակը։ Այլ կերպ ասած, մենք արձանագրում ենք, որ կարգավիճակը տվյալ իրադրության մեջ ոչ թե նպատակ է, այլ միջոց, ապահովելու Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգությունը, իրավունքները եւ ազատությունները։ Սա մի խոսույթ է, որ հասկանալի է միջազգային հանրությանը եւ ավելի հասկանալի է դարձնում մեր նպատակները եւ Լեռնային Ղարաբաղի խնդրիությունը։ Բայց կա նաեւ մի կարեւոր արձանագրում, որ ցանկացած կարգավիճակ, որ իրապես երաշխավորում է Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգությունը, իրավունքները եւ ազատությունները, պիտի լուծում համարվի մեզ համար։ Սա է իրականում այսօրվա հիմնական ասելիքը, սիրելի այրնակիցներ, կամ ավելի ճիշտ այն, ինչ բխում է սրանից։ Իսկ այդ ասելիքը հետևյալն է, որ ամենևին էլ առաջին անգամ պիտի չհնչեցնեմ։ Հայոց պետականության մեր նավը հայտնվել է Խռովահույս փոթորիկի հորձանուտում, որովհետև ըստ էության ամբողջ աշխարհն է հայտնվել Խռովահույս փոթորիկի հորձանուտում։ Այդ 21 թվականի հունվարին էր մեզ թվում, թե մենք ենք հայտնվել Խռովահույս փոթորիկի հորձանուտում, այդ էլ պարզվեց, կարելի էր կռահել, որ համաշխարհային փոթորիկ է սկսում մեզանով։ Դուք կարող եք տեսնել, որ ոչ մեծ, ոչ փոքր երկրների գոյությունը երաշխավորված չէ ցավոք։ Եվ միակ երաշխիքը, որ կարող է լինել պետության ու անվտանգության համար, համապարփակ խաղաղությունն է։ Ինչ է նշանակում համապարփակ խաղաղություն։ Դա այն է, երբ հարևանների հետ հարցերը լուծված են, կարգավորված են, սահմանները սահմանազատված են եւ սահմանագծված, խաղաղությունն էլ դե յուրե հաստատված։ Մենք հիմա փորձում ենք գնալ հենց այս ճանապարհով։ Կկարողանանք, կստացվի, ոչ ոք չի կարող երաշխավորել, որովհետև խաղաղությունը միակողմանի շարժում չէ, այլ համագործակցության արդյունք։ Մենք իլյուզաներ չունենք եւ տեսնում ենք, որ մեզ ոչնչացնելու ցանկություն ունեցողների թիվը մեծ է, ավելի մեծ, քան կարելի է ենթադրել։ Եվ խաղաղության օրակարգը մեզ ոչնչացնելու, աշխարհում գոյություն ունեցող ցանկությունները կառավարելու եւ չեզոքացնելու փորձ է։ Կրկին եմ ասում, ոչ ոք երաշխիք չի կարող տալ, որ խաղաղության օրակարգը հաջողություն կունենա։ Սա թե ներսում, թե դրսում, հայհոյանքներով, մեղադրանքներով, սպառնալիքներով, վտանգներով, կորուստներով ուղեկցվող ճանապարհ է մեզ համար։ Եվ մենք ունենք կամք, վճռականություն,
այս ճանապարհը անցնելու, չնայած այն բանին, որ ինչպես ասացի, հաջողության երաշխիք ոչ ոք չի կարող տալ։ Բայց մի բան հաստատ կարող եմ երաշխավորել, որ հակառակ ճանապարհը տանում է ոչ միայն Լեռնային Ղարաբաղի, այլև Հայաստանի կործանման։ Եվ մենք իհարկե սա թույլ տալ չենք կարող։ Եվ ուրեմն հայ ժողովրդին, Հայաստանի ժողովրդին կոչ եմ անում համախմբվել խաղաղության օրակարգի շուրջ, հայոց պետականության և նրա շահերի շուրջ, որովհետև չկա ավելի կարևոր ու բարձր բան, քան Հայաստանի Հանրապետությունը և նրա պետական շահերը։ Եվ ուրեմն կեցե ազատությունը, կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցեն մեր երեխաները, որ ապրելու են ազատ և երջանիկ Հայաստանում, փառք մեր նահատակներին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, արգելի գործընկերներ, միջև քվեարկություններին անցնելը